Պարոն Կարապետյան, այսօր Ազգային ժողովում քննարկվում է կառավարության այն ծրագիրը, որում հստակ ենթագլուխ կա, որտեղ նշված է կաթողիկոսի հեռացումը, թեև ժամկետը չի նշվում, բայց 2025 թվականին եկեղեցին մեր ձևով պաշտպանելու հայտարարությունից հետո ձեր հորեղբայրը Սամվել Կարապետյանը ձերբակալվեց, ապա կալանավորվեց, քանի որ այսօր Ազգային ժողովում քննարկվում է նաև կառավարության այդ ծրագիրը, որում հստակ կաթողիկոսի հեռացման հարցն է դրված, ուզում եմ հարցնել, եթե բանը հասնի դրան, դուք շարունակելու եք ձեր ձևով պաշտպանել եկեղեցին և ինչպես է դա տեղի ունենալու։ Մենք և հարյուր հազարավոր հայաստանցիներ, հայեր, մեր ձևով պաշտպանելու ենք մեր եկեղեցին, շարունակելու ենք պաշտպանել և պաշտպանելու ենք։ Մենք չենք ընդունում բոլոր այն մտածածին օրակարգերը, որ բերվում է Հայաստան, ներմուծվում է Հայաստան, օտար ազգի, մեզ հակառակորդ և թշնամի համարող ազգի պատվերով։ Ո՞ր ազգի մասն է։ Վերջին հարցը, գործընկերներ։ Ներողություն, հարցը չեմ։ Մեր ձևը երևաց, էլի, որ։ Ո՞ր ազգն է մեզ համարում թշնամի։ Ո՞ր ազգն է մեզ, իր երեխաներին կրթում ի թշնամություն հայերի։ Մեր գործընկերներից պարոն Դավթյանը նկարներ ցույց տվեց մանկապարտեզում, ինչ նկարներ են երեխաները նկարում, ինչպիսի կրթական համակարգ է դրված։ Կարող եք ելույթը նայել և կարող եք ենթադրություն անել, որ ազգի մասին է խոսքը։ Երկրորդ հարցը։ Ձեր ձևը ո՞րն է։ Մեր ձևը, ինչպես մինչև հիմա, մենք դեկտեմբերին էլ է եղել իրավիճակներ, հիշում եք, հայտնի, ինչպես հիմա, ինչպես դեկտեմբերին, ինչպես ամեն ամիս։